Charunas! Abi çip Python. An zıra zıra ya, inçi çip Python. Ehe? Çok. İç var bana, çelinim. Orası ne çelinim? Ne çelinim var, öyle bağıt mı? Luis'e de kapım var ama. Az çip Python, max basmak var bir bana mı? Fırma! Fırma kube! Ha? No baby! Aa fırma. Davetine geçti anasını. Kim ne? Oro... Fake it, do it? No, Ali. What the fuck? Ուրեմն սրանը վեսի չակատարվում ֆեյքա։ Էլա նա իշքա մարդկա։ Մերոն քեն էլի։ Արա ուրեմն սրանը վեսի չափ։ Այո, մեկ կրակել։ Չէ, չես կրակել ախպեր։ Թռնել են կարում են։ Թռնում են։ Չոգեն քեզ են։ Ուրես։ Չա ուրես։ Ես կողը դեմ, ազիզ, նա ես եմ։ Ուրես։ Աչա, աչա, ուրես։ Էլի ատարակում։ No! Լավ, սուսեք դեսեն։ What the fuck? Ես ինչ է, մեջտեղ էլ են այդ։ Զունա գալու, տեղեք, զունա գալու։ Արա, ամանորյա ձունն ալնելու ինձ օգելու։ Հա, զունա գալու։ Ապա ես ինչ այս կապուտը մեջտեղ։ Ես չեցեք ճոք, նայեք ներքը։ Քիթերը ապ վրես է գալի։ Քիթերը։ Գծում է։ Վրես ապ է։ Իմ ոտա, օրը։ V-Bucks տուրելի մեզ իշքելնի։ Քիթեր։ Այ թիթեր V-Bucks տուրելի։ Fortnite ես քո կյանքի ներն է։ Իտերնալա քո ֆիզիկենը։ Որս չա։ Էսի չա։ Եկա մոտը, եկա մոտը։ Իտերը։ Իտերնա տես մապիս։ Որը։ Որս օրեվեսի։ Ես կգիջվեմ։ Գիջեք մենք եսենանք ինչա։ Գիջվեմ ապե։ Որը նայ զոննան ինչ փոքր է։ Ես կծնդվեմ, ապես մուրճի պակոժը մախպե։ Ու դու մնացորների տակնա։ Հա ոչինչ, ոչինչ։ Անտեղ սա ծնդուկ է։ Ես գույները դզին, տեսակ։ Հա գույները հետ եկա, ոչա։ Գույները հետ եկա։ Որս ինչա։ Ես կսա։ Իրար են խփում, իջվում, ես կծնդվեմ։ Չկա սենց խաղ, ապե, չկա սենց խաղ։ Երե լավի չան։